Գառնան գալուն պես գյուղացու աշխատանքի եռուն շրջանն է սկսվում։ Հողը գյուղատնտեսական տարվան նախապատրաստելու ժամանակն է, բայց աշխատանքների մեկնարկի հետ մեկտեղ գյուղացիների հոգսերն ու դժվարություններն էլ ամեն տարվա պես իրենց զգացնել են տալիս։ Ինչքան պետք է դու աշխատես, որ 8000-ով 9000-ով սալար կառնես։ 10000-ով պարատանոթ առնես, օգուտ չտա պարատանոթը։ Գյուղացու աշխատանքը հեչ բան է հիմա, հեչ։ Արմավիրի մարզի մրգաշատ գյուղում շատերն են հողագործության որվա ապրուստը օգում։ Աչիկ Եղիազարյանն էլ նրանցից մեկն է։ Խաղողի Ծիրանի այգիների վրա ամեն տարի մեծականակ միջոցներ է ծախսում, բայց ցանկալի արդյունք այդպես էլ ստանալ չի լինում։ Կամ կարկուտն է վրա հասնում, կամ էլ ծախսերն ու մթերմանգները թույլ չեն տալիս բավարարշահույթ ստանալ։ Խաղողը տամ 150-ով սեռում ու ինքն 350-400 դրամով է ծախելու այդ խաղողը։ Հիմա 150-ից պարատանոթը դուս արի, այդ սայլար կամ ամեն ինչ այս ծախսերը դուս արի, տակը մնում այն մասած 10 դրամը, որ արժվում եմ 100,000 դրամ, բայց այն 350 ծախողը ինչ այնում, 500 դրամ չեկի փող ա տալիս, հա, ու վերջ։ Այդ ձև են գյուղացուն նայում։ Գյուղատնտեսությամբ զբաղվելը հաճախ առանձնապես գրավիչ չէ և առանձնապես բարձր եկամտաբեր ոլորտ չէ։ Հենց այս պատճառով էլ գյուղատնտեսության փոխնախարար Գառնիկ Պետրոսյանի գնահատմամբ վարելահողերի շուրջ 50% անմշակ է, մնացած հողատարածքների բերքատվությունը ցածր։ Գյուղատնտեսական արտադրանքն էլ տեղական շուկայում ամբողջապես հնարավոր չէ սպառել։ Պահանջարկն առաջարկից քիչ է, միակ ելքը արտահանման ծավալների մեծացումն է։ Իսկ այն, որ արտադրանքը ձեռնտու գնով վաճառելու հնարավորություն չկա, փոխնախարարը դրա բարձր ինքնարժեքով է պայմանավորում, նորագույն տեխնոլոգիաների ներդրմամիջոցով է հնարավոր խնդիրը լուծել։ Եվ եթե արտադրանքի ինքնարժեքը լինի ծածր, հետևաբար պահանջարկը բնականաբար կարաճ, ուրեմն ավելի կմեծանա, եւ բացի այդ նաեւ արտահանման ծավալները անկասկած կավելանան։ Որքան էլ կառավարությունը հորդորի բիզնեսով զբաղվելու հարկային արտոնություններ սահմանի, միևնույնն է, առանց բավարար ֆինանսական միջոցների գյուղացին ինչքան էլ աշխատի, արդյունքի չի հասնի։ Լավ բերք ստանալու դեպքում էլ քարուքանդ եղած ճանապարհներն են իրացմանը խանգարում։ Մթերողն ասում է, գալիս կեսից հետ է դառնում։ Վարկերի բարձր տոկոսներն էլ այգեգործի խոսքով մեկ այլ գլխացավանք են։ Ցանկացած դեպքում ասում է, պետության աջակցությունը կենսական անհրաժեշտություն է։ Դու մտելին կան նայեն գյուղացուն, իրանք էլ ասնա, որ իրոք գյուղացուն աղբեր փողն տանք, թե այդ մարդն ինչ ուզում ա թույն նայ աղբեր։ Գյուղացուն փող են տրամադրում, գալիս ա միջև մարզպետարանից, մի հատ էլ ասի գյուղապետարան, բան չի մնում ընդ, իսկական հողմշակողը չի մնում էլ այդ փողը։ Գյուղատնտեսական վարկերը մաչելի դարձնելու համար կառավարությունն ինչպես նախորդ տարի շարունակում է սուբսիդավորումը, դրանց տոկոսադրույքը նվազեցնելով մինչև 5, իսկ ինտենսիվ այգիներ հիմնելու համար 2%-ի։ Տարիներ շարունակ ըստ փոխնախարարի միլիարդների հասնող սուբսիդիա է տրամադրվել փոխհատուցումների եւ այդ ծախսերի համար, բայց շոշափելի արդյունք չի ստացվել։ Այդ իսկ պատճառով կառավարությունը տնտեսվարողներին հասցեական աջակցություն տրամադրելու ռազմավարությանն է անցել։ Շահեկան կլինի այն գյուղացական տնտեսների համար, որոնք որոշակի սկզնական կապիտալ ունեն, կարող են այդ ներդրումը կատարել եւ վերադարձ ստանալ։ Բայց կան նաեւ գյուղացական տնտեսներ, որոնք չունեն ուղղակի սկզնական կապիտալը եւ բնականաբար իրենց համար լավագույն միջոցը մնալու է դեռևս ցածր տոկոսադրույքով վարկերի ստացումը։ Տնտեսական հեղափոխություն իրականացնելու խոստումներին Խաչիկը թերահավատորեն է մոտենում։ Գյուղացին ասում է, հեղափոխություն անել չի կարող, իրենք իրենց քայլն արել են, գնդակն այժմ կառավարության դաշտում է։ Գյուղացին չի ասում տնտեսական հեղափոխություն, կարող է մի հատ իմի տնտեսական ասեմ, մի հատ ուրիշ հեղափոխություն է պետք։ Երեք տվել ենք, երեք ոսկուս եք երեք, ձեր ձեռնա, ուզենան կենեն, ուզենան չեն, ոնց ուզում ենք հասար, հիմա վարչապետի ձեռնա։ Վարչապետի այն թեզը, թե մարդիկ պետք է ինձ մտքում աղթարեն աղքատությունն, ավելի շատ աշխատեն ու միայն այդ դեպքում տնտեսական հեղափոխություն կլինի, արդյոք գյուղացումոց սեփական խնդիրների դեմ միայնակ մնալու տպավորություն չի ստեղծում։ Փոխնախարարի կարծիքով գյուղացին արկա ծանր վիճակից առանց պետության օժանդակության դուրս գալ չի կարող։ Առանց աջակցության, առանց օգնության շատ դժվար կլինի եւ շատ ու շատ երկար տարիներ կպահանջի, ուրսի մենք կարողանանք ունենալ իրականում շատ թե քիչ զարգացած գյուղատնտեսություն։ Ոլորտում առկա խնդիրները փոխնախարարի խոսքով տարիների հեռվից են գալիս, դրանք լուծման կարիք ունեն, սակայն կարճ ժամանակում սпасել հեղափոխական տեղաշարժերի իրատեսական չի համարում, բայց սկսված բարեփոխումները վստահեցնում է 2-3 տարի հետո իրենց անպայման զգացնել կտան։ Իսկ գյուղացին անկախ հեղափոխություններից ու քաղաքական եղանակից ուզում է, որ պետությունն իր մեջքին կանգնած լինի։ Հայկ Սահակյան, Վայով Սեփյանով, Անես Քյուրքչյան, Երկրի շաբաթը։